պատկերացնում, որ կարա լինի մի Հայաստան, որը առանց Արցախը։ Մայիսյան հերոսամարտի կարևորագույն խորհուրդներից մեկը այն է, որ համախմբված հայ ազգը կարող է հաղթել նույնիսկ ամենաոխերիմ, ամենազորեղ թշնամուն։ Հայ ժողովրդի մեծագույն սխրանքը թե մեծ հայրենական պատերազմում, թե արցախյան պատերազմներում, բոլոր պատերազմներում երբեք մոռանալ չի լինելու։ Յուրաքանչյուր հայ առանց բանակի ինքը հայ կոչվելու իրավունք չունի, որովհետև ազգը եւ բանակը իրար հետ փոխկապակցված է։ Դեռ պետք է գան նոր լավ ժամանակներ, մենք պետք է փորձենք մեր նորից մեր ներուժը դնենք մեր բանակի զարգացման եւ հզորացման գործում եւ դեռ անելիքներ շատ ունենք։ Այս հողի ամեն քառակուսի մետրը, ամեն քարը, ամեն թուփը, ամեն ծառը իր մեջ սխրանք է կրում։ Փառք Հայաստանի Հանրապետությունը եւ փառք մեր երեխաներին, որ ապրելու են։